Վագախմբային հրաշալի հնչողությամբ առուծագլուխ եւ ամբողջությամբ ձեռքի աշխատանք գերմանական հայտնի Էմանուել Վիլֆեր ընկերության 8 նոր կոնտրաբասերն արդեն Հայաստանի ֆիլհարմոնիկ նվագախմբի սեփականությունն են։ Նվագախմբի կոնտրաբասիստները փայլում են բավականությունից։ Տասնամյակների ընթացքում գործիքները հնացել էին կորցրել արտաքին փայլն ու հնչողությունը, բայց թարմացում այդպես էլ չեր կատարվում։ Երաժիշտները կատակում են, նոր կոնտրաբասերին սպասում են արդեն 40 տարի, դեռ Գերգիևի ժամանակներից։ Լեգենդը պատմում, որ Գերգիևն էլ էր խոստացել, որ մենք կունենանք նոր կոնտրաբասներ, երևի եթե կմնար, կիրականացներ դա, որտեղ հիմա եթե դու գնաք Մարիինսկի թատրոն, տեսնեք ինչպիսի ինստրումենտարի ունի այդ թատրոնը, հատուկ թանգարան կա, որ իջնում ես ներքև, տեսնում ես այնտեղ այդպիսի գործիքներ են դերածուց գալարափողից սկսած և Մոնտանյանը ուրեմն թավջութակով վերջացրած։ Արժեքավոր գործիքների երկար սպասված թարմացումը վերջապես իրականացվեց Հայ բարեգործական ընդհանուր միության աջակցությամբ, որը ֆիլհարմոնիկի վաղեմի բարեկամն ու գլխավոր հովանավորն է անկախության առաջին իսկ տարիներից, փորձելով ըստ ամենայնի աջակցել նվագախմբի բոլոր ծրագրերին ու նախաձեռնություններին։ Աջակցությունը նշեմ, որ եղել է ամենատարբեր ձևաչափերով, սկսած սկզբում նվագախմբի ամբողջ հովանավորությունից, հետո նաև շրջակայությունների հովանավորություն, ինչի շնորհիվ ֆիլհարմոնիկը հյուրախաղերով հանդես է եկել շատ տարբեր երկրներում, վերջիններից նշեմ Չինաստանը և վերջերս Չեխիան և Իտալիան։ Մինչև գործիքները պատվիրելը հանգամանորեն ուսումնասիրվել են աշխարհում լավագույն վարպետների աշխատանքները, արդյունքում ընտրվեց Էմանուել Վիլֆեր ընկերությունը, որի հետ համաձայնությունը ձեռք է բերվել 2019-ի հունիսին։ Գործիքները պետք է պատրաստ լինեին 2020-ի գարնանը, բայց համավարակը գործընթացը իսկական ոդիսականի վերածեց։ Դժվար էր մի քիչ, որովհետև գործընթացը ամբողջ սկսեց 19-ի աշնանը, բայց քանի որ համավարակը վրա հասավ և ճանապարհները փակվեցին, ձգձգվեց և այսօր 21-ի վերջին փաստորեն մենք ունեցանք այդ 8 կոնտրաբասները վերջապես ֆիլհարմոնիկի ֆոնդում։ Ի վերջո, Հայաստանում Գերմանիայի դեսպանության, ինչպես նաև Բավարիայի արվեստի և մշակույթի նախարարության միջամտությամբ գործընթացը հասցվեց ավարտին, և 8 գործիքները Բեռնատար ինքնաթիռով հասցվեցին Հայաստան։ Մենք հիմա ունենք լավ կոնտրաբասներ, հենց Ջուի գրանտի շրջանակներում մենք կարողացանք ձեռք բերել գալարափող, օբոյ, հարվածային գործիքներ, տրոմբոններ և այս օրը մենք ստացել ենք կոնտրաբասները, ինչի համար շատ շնորհակալ ենք Շալջյան ընտանիքին և HBU-ին։ Ֆիլհարմոնիկը շարունակելու է թարմացումը, նվագախմբին ապահովելով կատարողական բարձր մակարդակին համարժեք վրակյալ գործիքներով։ Նունե Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։